ժամանակահատվածում համատեղ իրականացրել են մի քանի տասնյակ ծրագրեր, դրանք ներկայացան տարբեր ոլորտների աջակցության ծրագրերը, դա եղել են ծրագրեր ավտոանման խթանման ծրագրեր, եղել են արտաքին առևտրի աջակցման ծրագրեր, ներդրումների աջակցման ծրագրեր. Այս փաստաթուղթը, որ մենք ստորագրեցինք, ըստ էության ՄԱԿ-ի զարգացման ծրագրերը մեզ աջակցելու է էկոնոմիկայի նախարարության մասնագետների պատրաստման, վերապատրաստման, մեր մարդկային կարողությունների զորացման առումով, այդ թվում նաև նախատեսում է մեր մասնագետների վերապատրաստումը գործընկեր երկրների համապատասխան կառույցներում, այսպես կոչված on-job training ծրագրերով, և մեր մասնագետները հնարավորություն ունենան նաև ամենապես աշխատանքով ներկրել իրենց գիտելիքները և աշխատել մեր գործընկեր մասնավորապես եվրոպական երկրների տնտեսական կառույցներում, նախարարություններին որոշ ժամանակահատված, որից հետո այդ գիտելիքները և փորձը նրանք օգտագործեն նաև աշխատելով մեր նախարարությունը։ Արդեն տասնյակ տարիներ է, ինչ մենք աշխատում ենք Հայաստանի կառավարության հետ կայուն զարգացման նպատակադրվածությամբ և նաև աջակցում ենք կառավարությունը իր հավակնոտ բարեփոխումների ծրագրերի իրականացման ուղղությամբ։ Եվ գիտենք, որ լավ բարեփոխումներ իրականացնելու համար կարևորվում է հզոր անձնակազմ ունենալու և ինստիտուցիոնալ կարողությունների բարձր մակարդակը։ Երբ խոսում ենք կարողությունների զարգացման մասին, դա պետք է նկատի ունենք, որ դա երկարաժամկետ միջոցառում է և մի օրվա մեջ տեղի չունենում, և դրա համար պետք է նախ և առաջ տեսնենք, թե ներկա ինչպիսի կարողություններ, հզորություններ, գոյություն ունեն։ Եվ այս կարողությունների նախնական գնահատման նպատակն է, որպեսի նպատակն է վերհանել ներկա դրական կողմեր, ներկա կարողությունների մագարտակը և այն հզորությունները, որ այդ պահին առկա են տվյալ նախարությունը։ Եվ այդ իսկ պատճառով նախարարի հետ միասին որոշեցինք, որ թեպետ նախարությունում առկա է բավականին հզոր կարողություններ, բայց դրանով բավարարել պետք չէ և կարող ենք շարունակել այդ հզորությունները զարգացնել։